Երբ որ քու խօսքդ քաղցր է, դէմինին կը շինէ։ Հաւատա, բան մը որ դէմինին համար ատի տկար կէտն է, երբ որ ատի քաղցրութիւնով ըսես, իրեն ինչ անուշին կու գայ։ Ինքը կը բժշկուի։ Աս կոշտ կոպիտ խօսակցութիւններէն ելլենք, չի վայելեր մեզի։ Քաղցրութիւնը դնենք մեր երեսին վրայ, քաղցրութիւնը դնենք մեր մտքին, մեր սրտին վրայ։ Եթէ դուն ունիս վէրք, վիրաւորանք, որ քեզի կը ցաւցնէ եւ այդ ցաւը քեզի կը ձգէ, որ դուն քաղցր չըլլաս, գնա բժշկուիր Յիսուսին քով։ Վէրք ունիմ ըսելով դէմի մարդը պարտաւոր չէ իմ կոշտութիւնս քաշելու, կը հասկնա՞նք։ Աստուածաշունչը կ'ըսէ, որ այն ինչ որ կ'ուզես մարդիկ քեզի ընեն, նոյնը ըրէ։ Մենք մեր վարմունքին մէջ դէմինին ամէն զգացումները աղբ կը համարենք։ Ինքը զգացում չունի, միայն զգացումը դուն ունիս, ես ունիմ։ Դէմինը չունի, ջարդէ, փշրէ, քալէ, գնա, ես վիրաւորուած մարդ եմ։ Եկեր ես։ Քրիստոսին եկեր ես, վիրաւորուած պիտի չի մնաս, եթէ վիրաւորուած մնացեր ես, պրոբլեմ ունիս։ Աշխարհը արդէն մեզի կը ցաւցնէ, պատրաստ է ցաւցնելու, մենք գոնէ չի ցաւցնենք։ Մենք ըլլանք բժշկողներ, քու մէկ խօսքովդ մարդ թող բժշկուի։